معصومة هوغا هيراني هاي سيموركس بارك و يراني دو فار اوري ناكس فور نوريت هيروس نرزم ومن هاي موريت համախմբված այսօրվա դուրսամբ թիկունքում աշխատում ենք եւ այսօրվա դուրսամբ Ստեփանակերտի քաղաքապետարանին վերապահված է լիազորություններ, որպեսզի մենք ուրեմն ապահովենք բոլոր պատասխանատվող ժողովրդին, թե սննդով, թե պատասխանատվող բոլոր անհրաժեշտ պարագաներով։ Ուզում եմ խոսքս ուղղեմ բոլոր նրանց, ովքեր այսօրվա դուրսամբ մեզ հետ են, եւ ասեմ, որ իրոք հայ ժողովուրդը, հայ ոգին համախմբում է ու կարողանում է համախմբել։ Ուղղակի ուզում եմ բոլորին շնորհակալության խոսքս ուղղեմ ու ասեմ, որ միանշանակ մենք ստեղ ենք ու ոչ մեկը ստեղից դուրս չի գալու ոչ մի պայմանով, ոչ մի կերպ։ Հայոց վանքի քո հավատքն ուժեղը թշնամուց մահնե սարսափում քո քաչ ոգուց, կյանքդ զոհեցիր անում կյանքի, խաչ դարձար գավթում Հայոց վանքի։ Այս ամբողջ ապրանքները մենք հավաքել ենք Երևանի կինոյի թատրոնի պետական ինստիտուտի ուսանողներով, դասախոսներով նաև, ու ոչ միայն հայտարարություններ տարածեցինք ու ամբողջ Երևանի ժողովուրդը մեզ օգնեց հավաքել իրեր, թե հագուստ, թե տեղաշորեր, թե սնունդ, որպեսզի բերենք Արցախ ու այստեղ օգնենք Արցախում այդ ապրող մնացած ժողովրդին, ու նաև ինչ որ սահման ուղարկելու համար ինչ որ իրեր։ Անմիջապես արձագանքել ենք եւ եկել ենք այստեղ մեր հայրենակիցներին օգնելու։ Անկախ ամեն ինչից այստեղ շատ բարձր ոգևորվածությամբ են տրամադրված եւ չեն կարծես, թե ոչ մի պատերազմական իրավիճակ էլ չլինի։ Մարդիկ ժպտում են, մարդիկ առօրյայով են, մարդիկ աշխատանքի են գնում։ Հայրենիքը մորպես աղոթում է քո հոգու համար, Հայոցին որ Թևանը դաշնակալել, դաշնակ Թևանը Ղարաբաղում, դա 900-ական թվականներին հələ սովետական միություն եկած չլար։ Այն ժամանակ ամբողջ Ղարաբաղում ինչքան թուրքական գյուղացիներ էին, Թևանը մտալ այն գյուղարանքն են, մեկ-մեկ բացատրավ, որ մեկ հայ գյուղ չմտնեք, հային քեպի կպչեք, եթե մեկը մտա մին հայ քեպի կպչամ, գալում եմ գյուղերը բոլորը պատժարտամ ձեր։ Այն ժամանակ Թևանը մենակ Ղարաբաղը, ամբողջ Ղարաբաղը պահալա մենակ, ինչ Թևանը, դաշնակ Թևանը, այդ Թևանը, այդ հերոսությունը, որ կդարալա, հիմա Թևանը որ չկա, Թևանի թորներն են հիմա ծնված Ղարաբաղում, հիմա այդ թորները բոլորը Թևանն են։